Alberte conservatoria vazeluțu pogain gortikneri zerknarneluț araj, vercin hrahangner netalis înkejnerin. Pelinsko anvan de proximot nerang oknumen vostikannerin pahpanel hasarakakan karkh. Քաղաքապետարանի Երևանը մեր տունն է ծրագրին միացած երիտասարդ կամավորները հատուկ շապիկներով են։ Յուրաքանչյուր վարչական շրջան իր գույնն ունի։ Շենգավիցիների շապիկներին տարբերանշանը կանաչ է։ Նրանք օգնում են դպրոցականներին անցնել փողոցը, կարկազանց անցորդներին սովորեցնում են սպասել կանաչ լույսին, իսկ վարորդներին զգուշացնում չանցնել իրենց սահմանագիծը։ Նոր շնորհակալություն հայտնեցին կոնկրետ մեր մասնակիցներին, որ լավ կատարում են իրենց աշխատանքը եւ օգնում են։ Երևանի բոլոր 12 համայնքներից ընտրված 30-ական երիտասարդները ծրագրի շրջանակներում կհանդիպեն վարչական շրջանների ղեկավարների հետ, պետավտոտեսչության, արտակարգ իրավիճակների մասնագետների հետ համատեղ միջոցառումների կմասնակցեն։ Հետաքրքիր միջոցառումներ են կազմակերպելու։ Բոլորի համար, ա։ Ես ինքս էլ սովորում եմ ինչ որ անում եմ եւ ես էլ եմ օգտվում։ Ծրագրի վերջին օրը բոլոր կամավորները կմիանան Let's Do It շարժմանն ու կմաքրեն Երևան նախպից, իսկ մինչ այդ համայնքի երիտասարդները կմրցեն միմյանց հետ խաղի միջոցով, բացահայտելով թե որքան լավ են ճանաչում մեր քաղաքը։ Շենգավիցիներն օրինակ կարող են հայտնվել քանաքերում ու քարտեզի օգնությամբ փորձել կողմնորոշվել իրենց համար անծանոթ շրջանում։ Ես շաբաթ օրը անհատական ամեն 30 խմբի հետ 12-ից սկսած հանդիպում եմ ունեցել, մոտավորապես 8 ժամ ու կես բացատրել եմ ինչի են գնում։ Եվ ամենաառաջին այն ինչ որ նկատել եմ իրանց մեջ, ինչքանով են հավանել, այդ իրենց աշկերի մեջի կայծը։ Երևանը մեր տունն է ծրագրի յուրաքանչյուր փուլում երիտասարդների աշխատանքը կգնահատվի, իսկ վերջում համակաղակային դիսկոտեկի ընթացքում կհրճակվի հաղթող համայնքը։ Ցոլնե Միքայելյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։